Դիվերսիայի ընթացքում վիրավորված զինվորներից երկուսի վիճակը ծայրահեղ ծանր է, մյուս երկուսի նկայուն վերջիններին տեղափոխել են Երևան կենտրոնական զինվորական հոսպիտալ։ Բուժհաստատության պետը լրագրողներին ներկայացրել է զինծառայողների առողջական վիճակի մասին տեղեկություններ։ Էդգար Մարտիրոսյանի ու Սարգիս Գաբրիելյանի կյանքին արդեն վտանգ չի սպառնում, նրանք վիրահատվել են Մարտակերտում ու հիմա թեև վերակենդանացման բաժանմունքում են, սակայն հետվիրահատական վերականգնողական շրջանում։ Նոր վիրահատությունների հարց այս պահին չկա։ Մյուս զինվորները Ստեփանակերտի հոսպիտալում են ու հաշվի առնելով ծայրահեղ ծանր վիճակը, այս պահին նրանց տեղափոխման հարց չի քննարկվում, նրանց ևս բժիշկները վիրահատել են։ Լեռնային Ղարաբաղի ու Հայաստանի առաջատար բժիշկները միասին են պայքարում նրանց կյանքի համար։ Տեղափոխված են մեզ մոտ Մարտիրոսյան Էդգարը, որը ունի որովայնի թափանցող հրազենային վիրավորում, հաստ և բարակ աղիների վնասումով, որը վիրահատվել է Մարտակերտի հոսպիտալում, բարեաջող վիրահատությունը ավարտված է, հիմա հետ վիրահատական ընթացքում է գտնվում, վիճակը գնահատվում է ծանր կայուն։ Ինչ վերաբերում է Գաբրիելյան Սարգիսին, լեյտենանտը սպայա, ունի տրավմատիկ աջ վերին երրորդականի մակարդակով տրավմատիկ ամպուտացիա և բազմաթիվ բեկորային ամբողջ մարմնի ստորին վերջույթների և ամբողջ մարմնի տարբեր բեկորային վիրավորումներ։ Մյուս երկու վիրավորները, մեկը գլխի գանգ ուղեղային հրազենային վիրավորումով է, որը վիճակը ծայրահեղ ծանր է գնահատվում, մյուս հիվանդի մոտ ազդրի վերին երրորդականի նույնպես գնդացիրային տրավմատիկ ամպուտացիա է։